Ալի։ Ուրեմն շատ կարճ ասեմ, հա։ Դեռևս ոչ մի տեղեկություն չունեմ, լրացում չունեմ, ասելու այն ինչ որ ասել եմ, բացառությունը որ անցավ ժամանակ, այս բայ դրությամբ դեռևս ես իմ օրենքով ծամուղի գործառույթները չեմ կարողում իրականացնել, չեմ կարողանում իրացնել պարոն հայրապետյանի պաշտպանության իրավունքը։ Այս բայ դրությամբ դեռևս թույլ չի տրվում պաշտպանին տեսակցել իր վստահորդի հետ։ Ես ուզում եմ հստակ մեր հանրությունը տեսնի, թե այսօր ինչպես է իրականացվում ընդհանրապես այս ոստիկանական գործողությունները։ Ինչքանով է պաշտպանված մարդու իրավունքները այս բայ դրությամբ։ Ես ֆիքսենք, որ երբ որ մենք անընդհատ արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը վազելով գնում է դեպի տոտալիտար ռեժիմի, սա մի ամենացածուն օրինակներից մեկն է։ Ես բայց հատուկ ձեր նկատմամբ է այդպեսի վերաբերվում, դուք Ռուբեն Հարապետյանի շահերն եք ներկայացնում, այդ պատճառով ներս չեն թողնում։ Հարգելի, դուք ես ձեզ ճանաչում եմ, համոզված եմ, որ դուք պրոֆեսիոնալ փաստաբան եք ու դուք կարող եք այս պայլ ներողություն լրագրող եք ու այս պայլին կարող եք տասնյակ օրինակներ դուք ձեր գլխում ունենալ, թե ինչքան են եղել այս դեպքերը, ճիշտ եմ ես։ Առանց անունները նշել։ Այսինքն ինչ հիմնավորում է վերաբերում։ Ուրեմն հիմնավորումները պայմանավորված չեն իմ անձով, բայց այս իրավիճակը ես իրականում գնահատականներ ունեմ, իհարկե պայմանավորված են Ռուբեն Հայրապետյանի անձով։ Ես համոզված եմ, որ հասարակությունը այդ հարցերի պատասխանները ինքնին իր մեջ ունի։ Ուրեմն ես միանշանակ հայտարարում եմ, որ բերման ենթարկվելու գործողությունը որևէ կապ չունի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված քրեական գործին։ Այո, քնչական ծառայությունը այդ մասին ինձ լրագրողներից հուշեցին, որ հերքել է իր պատասխան լրագրողի հարցին, որ արդյոք կապ ունի այս քրեական գործի հետ, նշվել է, որ բացարձակ կապ չունի։ Սա ոստիկանության նախաձեռնության կատարվող գործողություն է։ Բայց կասկածներ կան, թե ինչ հիմքով, ինչի համար են։ Մենք կասկածներ չունենք, որևէ միանշանակ կարող ենք ասել, որ պարոն Հայրապետյանը որևէ իրավախախման հետ առնչություն ունենալ չի կարող։ Այսքան այս պահին փորձենք երրորդ անգամ մի հատ, հա։ Լսեք, իսկ ինչ որ բան հայտնաբերել են Ռուբեն Հարապետյանի մոտ, ինչ որ բան հայտնաբերել են։ Ես չգիտեմ, տեղյակ չեմ։ Դուրս գալուց հետո արդեն թե իրավական, թե փաստական կողմի մասին, թե ձեր բոլոր հարցերի պատասխանները մենք կտանք։ 4 Ռուբեն Հարապետյանի անվան հետ քնչական կոմիտեն կապեց ուղիղ ֆուտբոլի ֆեդերացիայի հետ կապված քրեական գործի, ես չգիտեմ դուք ինչ գործերի մասին եք խոսում, 4 անգամ։